դուք պետք է հետևեք կառավարության հաղորդակցությանը եւ գոնե երեք ինչքան ես հետևեցի ազատություն ռադիոկայանի պաշտպանության նախարարի տեղակալ Գաբրիել Բալոյանը տվեց բացատրություններ իրավական հիմքի մասին եւ ուրեմն հումանիտար առաքելությամբ մասնագետների խումբ սիրա ուղարկելու առաջությամբ եթե կան խնդիրներ այս հարցի առնչության կարծում եմ որ ես հանձնաժողովը որևէ կաշկանդվածություն չունի դա ուսումնասիրելու եթե իրավական խնդիրներ կան իսկ եթե կան շարտումներ շարտումների լավագույն ուրեմն լուծումը դա ճիշտ իրավական լուծումները բացատրելն է այսօր մեզ ժամանակ է պետք լինելու որպեսզի հասկանանք ինչ է տեղի ունեցել այս պահին կարող եմ հաստատել որ Հայաստանում գտնվում են մասնագետների խումբ իմ կողմից ազգական իմ կարծիքը կարող եմ ասել որպես պաշտպանության հանձնաժողովի ղեկավար այս հնարավորությունը իր մեջ հումանիտար բնույթ է կրում մասնագետներ ինքներդ էլ հասկանում են դրանք բժիշկներ են եւ ինժեներներ սակրավորներ իսկ սակրավորները իրենց հմտությունը առնվազն կարող են ավելացնել կոնկրետ հարթակում մնում է դրա իրավական որևէ շեղում չունեն եթե շեղում չկա այն որ դա մեր հայրենակիցները միայն դրանից կողքյորեն հալեբում բնակվող ընդհանրապես իրեն բնակվող եւ Թուրքում բնակվող բայց կարծում եմ որ ձեզ հուզող հարցերի պատասխանը մենք կգտնենք ձեզ կպատասխանենք բայց ձեր հիմնական այս պահին պատասխանը պետք է տար կառավարությունից կառավարությունը իր հաղորդակցությունում նշել է թե ինչ հենքի վրա է այդ որոշումը կայացվում